օրերս երգչուհի Լիլիթ Կարապետյանը Արեկ TV-ի տեսլական հաղորդման շրջանակներում հյուր էր։ Նա պատմել է հորը կորցնելու մասին։ Լիլիթի խոսքով ինքը ընդամենը 9 տարեկան է, երբ հայրը մահացել էր։ Երգչուհին վստահեցնում է, որ այդ շրջանում կանխազգացել է իր հայրիկի կորուստը։ Նա ուղիղ մեկ ամիս նույն երազներ տեսել, որոնք կորցնում է իր ատամները։ Ըստ երգչուհու շատ հոգատար հայր ուներ, վերջինս մահացել էր հիվանդության հետևանքով։ Երգչուհին անկեղծացել է, որ իր ամբողջ կյանքի ընթացքում երազել է հայր ունենալու մասին, նա մասնավորապես ասել է. Հայր կորցնելն ինձ վրա շատ է ազդել, միշտ սիրել եմ, երբ մեծ ընտանիք են ունենում տատիկ, պապիկ։ 9 տարի միշտ հենց հայրս էր ինձ տանում անկողին, ունեցել եմ և ունեմ հրաշալի մայր, ինչպես նաև իդեալական եղբայր։ Մայրս հերոս է, ամեն ինչ անում էր, որ չզգայինք հորս պակասը, մեկ-մեկ որ լսում եմ, որ բողոքում են իրենց հայրերից, ասում եմ, թող լիներ անգամ ծեծող, ամենավատը, մեզ հետ չապրեր, բայց լիներ կողքիս, զանգեի ու ասեի պապ ջան, ուզեի նրան օգտակար լինեի, թող ինքը բան չաներ ինձ համար, բայց լիներ, ասել էր երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։